Ռակային Վարդանյան, զինվորական երթում ընդունելու համար ինձ մոտ։ Մեծ պատասխանատվությամբ, հպարտությամբ ու մի քիչ էլ հուզված Մալայզիա Սեբաստիայի Սուրբ Երրորդություն եկեղեցու բակում Անդրանիկ Օզանյանի անվան զորամասի նորակոչիկները զինվորական երթում են տալիս, անձնվիրաբար պաշտպանել հայրենիքի սահմաններն ու անվերապահորեն կատարել հրամանատարների հրամանը։ Պապանել ռազմական գաղտնիքը, ուտե դրժեմ երթումս, թող պատժվեմ օրենքի ողջ խստությամբ, երթվում եմ։ Ծնունդով գյումրեցի Վահեն ապագա երգիչ է, ընդունվեց կոնսերվատորիա, սովորեց առաջին կիսամյակը, այսօր էլ զինվորական համազգեստով, զենքը ձեռքին, երաժշտական նոտաները թողած մի կողմ, կատարում է Հավսար զգաստ դրամանը։ Առաջնային նպատակը իմ կարծիքով բոլոր զինվորների համար հասնել իրենց մայրերին ու չթողնել նրանց արտասվել։ Հպարտ են նաև նորակոչիկների ծնողներն ու հարազատները, թաց, բայց ուրախ աչքերով փորձում են գտնել շարքում կանգնած իրենց զինվորներին։ Թրչուն Պողոսյանը մեծ հպարտությամբ է գրկում թորանը, ասում է այս պահին երկար է սպասել։ Մեր երեխային կամենում մենք բոլոր երեխաներին առողջություն, հաջողություններ, թող ծառայեն մեր հայրենիքի սահմաններ պաշտպանելու համար։ Զինվորները խելում կարգապահ ծառայեն, դժվար է, բայց եթե ունեի զինվոր, որ ուղարկում էի բանակետ, ինձ համար շատ պարտություն էր։ Ծառայության առաջին 20 օրը զինվորի համար ամենակարևորն է, սովորում են ապրել նորարորիայով, կատարել հրամանատարների պահանջները։ Զորամասի հրամանատարի խոսքով առաջին քայլերն են կատարում զինվոր դառնալու ճանապարհին։ Պատվավոր օր է, տոնական օր է մեզ բոլորիս համար, եւ երթում տալով մեր զինվորները անդամագրվում են եւ կրում են հայրենիքի պաշտպանի պատվավոր տիտղոսը։ Զինվորական երթումն ավարտվեց հանդիսավոր քայլերթով, Սուրբ Երրորդություն եկեղեցում կատարվեց զինվորների օրհնության արարողությունը, իսկ հետո գրկախառնություններ ու զինվորական կյանքի առաջին լուսանկարները։ Արման Մալխասյան, Գառնիկ Մելքոնյան, ժամը լրատվական։